Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Ինչ լավ եղբայր ես, Դավիթ ջան, ու շատ լավ ես կատարում դերդ, ինչքան լավն է Դավիթը, շատ ճիշտ դերասանի են տվել մեծ եղբոր դերը, հիանում ենք իրա խաղով», գրում են հեռուստադիտողները։ Էդ էիր ուզում, Ավո, հարազատ եղբոր արյունն ուրացողը ոչ մեկի ոչ մի տեղ չունի ոչ հավատ ու ոչ էլ հարգանք։ Հեռուստադիտողները հիացած են Մանուշակի խաղով, բրավո Մանուշակին, շատ համոզիչ ա խաղում, Մանուշակ, հրաշք, բացահայտում, համ ու հոտ, գրում են հեռուստադիտողները։ Էս Լեաենց ընտանիքն ինչ լավ ու օրինակելի ընտանիք ա, բրավո, առաջին անգամ հարուստների տանը կարգ ու կանոն։ Միշտ զարմացել եմ, որ Ռոզիին սերիալներում չեմ տեսնում, ախր չխաղալով իրեն սպառում է, իսկ ինքը շատ լավ դերասանուհի է։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները։ Շատ լավն են բոլորը, Լևոնի մասին խոսք չկա, Անին էլ շատ լավն է, բայց ախր Լեոյի ու Լեայի մեջ քիմիա չի զգացվում ու մի տեսակ սառն է։